Թե ինչ տեսք է ունեցել նախկինում Լենինականի շուկան, համացանցում կադրեր չեն պահպանվել։ Փոխարենը քաղաքացիների մոտ հիշողություններն են վառ։ Ներկայիս այս քարուքանդ տարածքում ամեն բան տեղը տեղին դասավորված է եղել, մսից մինչև Պանրի, Բանջարեղենի և այլ բաժիններ։ Եղել է ստեղ Պանրի, Կարտոշկի, մի խոսքով աշխատել է։ Երկրորդ հարկը եղել է, հետո գրասենյակի դեպքից հետո այս ուղիղ հատվածը դեպի ցախը դառնանք Լաչինի միջան կոչվածը, եղել է Սևան ռեստորանը, կողքը կաֆեներով, հետո ընդդեղից մուտք կա դեպի շուկա մտնող։ Այդ մուտքի աստիճաններով մսամտերքի տաղավար է մսնոց, ասպես ասեմ։ Ժամանակին սա սովորական առօրյա էր, հիմա երանելի անցյալ։ Գյումրու շուկայի և խոհարարական դպրոցի իրատեսական ծրագրի գաղափարը Թումո կենտրոնը երկար տարիներ է ինչ ցանկանում էր իրագործել։ Նախկինը վերականգնելու ուղղությամբ տարվող տարիների աշխատանքի արդյունքում Թումոն կվերանորոգի Գյումրու պատմական շուկան ու կհիմնադրի միջազգային խոհարարական դպրոց։ Այս կենտրոնը բաղկանալու է երեք մասից, մեկը լինելու է խոհարարական դպրոցը, մյուսը լինելու է շուկան ու երրորդ մասում լինելու են տարբեր ռեստորաններ և ձեռարվեստի խանութներ։ Մեզ համար շատ կարևոր է, որ խոհարարական դպրոցը ու շուկան միշտ միասին աշխատեն։ Խոհարարական դպրոցի աշակերտները շուկայում էլ գան աշխատեն, շուկայի մթերքից օգտվեն, շուկայի վաճառողները գան երբեմն դասավանդեն մեր խոհարարական դպրոցում։ Խոհարարական դպրոցում կկարողանան սովորել 18 տարեկանից բարձր անձիկ։ Կլինի ձևավորված թիմ, նաև պայմանավորվածություն կա Ֆրանսիայի հռչակավոր դպրոցներից մեկի հետ, ըստ որի Ֆրանսիայից կգան այստեղ դասավանդելու, կլինեն փորձի փոխանակումներ։ Ապահովում է միջազգային մակարդակի կրթություն, որն իրենից ենթադրում է աշխատարանների նաև կազմակերպում, որոնք իրականացնելու են շատ հանրահայտ աշխարհահռչակ դպրոցների, խորհրդական դպրոցների մասնագետներ և փորձագետներ, էքսպերտներ, և սա էլ ամբողջապես կազմելու է խորհրդական դպրոցի կրթական ուսումնական պլանի ամենապահկացուցիչ մասերից մեկը։ Կրթություն, խարարություն և տնտեսություն, ծրագրի պատասխանատուների խոսքով, երկու տարի անց շոշափելի իրականություն կդառնա այս հանգույցը առևտրականների, երիտասարդների և բիզնեսի ներկայացուցիչների համար, զարգացնելու իրենց ներուժն ու կրկին շունչ տալու այս պատմական տարածքին։ Երկրաշարժից հետո այսինքն աշխատել եմ, բայց դրանից առաջ հիշողություններս փոքր հասակից կհիշեմ, որ շատ լավ շուկա եղե ու պատկերացրեք մեր երկրաշարժից հետո այդ աղքատ քաղաքի մեջը, մեր կորձանված քաղաքի մեջը, էլի լավ շուկա եղե։ Այս ամեն հուշերը մեզ որ պատմում են, մենք առավել եւս ուզում ենք, որ լավագույն ձևով մենք իրականացնենք այս ծրագիրը։ Տարածքը պատկանում է Թումո կենտրոնին, առաջիկայում կհայտարարվեն նախագծերի ներկայացման մրցույթներ, հնարավոր շինաշխատանքների մեկնարկի տեսանելի ժամկետները ամռան ամիսներին են։ Եվրոպական միության ֆինանսավորման փաթկացվում է 2.5 միլիոն եվրո գումար, համագործակցության առումով Թումոն բաց է նաև այլ ներդրողների համար։ Նպատակները շատ են և հիմնակարային։ Այն կնպաստի շատ ավելի արագ զարգացմանը Գյումրիի, և բոլորս միասին իրար ձեռք բռնած պիտի կարողանանք տանել ծրագիրը մինչև իր տրամաբանական ավարտ և ունենալ այն արդյունքը, որին բոլորս սպասում ենք։ Այսինքն այն ծառայի և կրթությանը, և մշակույթի պահպանմանը, և ժառանգության պահպանմանը, և իհարկե կոլորիտի պահպանմանը։ Ծրագիրը իրականություն կդառնա նաև Ջոն և Հասմիկ Մկրտչյան հիմնադրամի և Ջուդիթ Սարյանի և Վիկտոր Զարուգյանի աջակցությամբ։ Այժմ Գյումրու ներկայիս շուկայի տարածքում ևս նոր հույս է արթնացել՝ տեղափոխվելու առավել բարեկարգ տարածքներ, միայն թե առաջարկվող գնային պայմանները լինեն ձեռնտու։ Աստղիկ Խաչատրյան, Խանովանիսյան, Հայկ Կապրելյան, այսօր։Հանրապետության նախագահ Վահագն Խաչատուրյանը մասնակցել է Հայաստանի կենտրոնական բանկի Դիլիջանի ուսումնահետազոտական կենտրոնում կայացած տնտեսական քաղաքականության խորհրդի նիստին։ Նիստի ընթացքում բացման խոսքով հանդես է եկել Հայաստանի հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի պետական շահը Հայաստանի տնտեսական զարգացումն է, իր խոսքում ասել է Նիկոլ Փաշինյանը։ Հայաստանի տնտեսությունը վերջին տարիներին իր պոտենցիալից ավելի նե անում կամ ավելի մեծ արդյունքներ է արձանագրում, բայց մյուս կողմից տնտեսագետները համաձայն են նաև այն պնդման հետ, որ տնտեսական աճը իր հերթին մեծացնում է նաև մեր տնտեսական պոտենցիալը։ Եվ հիմա կառավարության կարևորագույն խնդիրներից մեկն է քաղաքականությունները ուղղել այդ տնտեսական պոտենցիալի մեծացմանը և մեծացած տնտեսական պոտենցիալի իրացման հնարավորություններ ստեղծելու։
Եվ սա մենք ունենք այս խնդիրը եւ կարճաժամկետում, եւ միջնաժամկետում, եւ երկարաժամկետում, եւ այս առումով ուզում եմ ընդգծել ակնհայտ մի փաստ, որ տնտեսական պոտենցիալի մեծացման եւ առաջացած պոտենցիալի իրացման համար առանցքային նշանակություն ունի կրթությունը, ընդ որում մեր քաղաքական եւ հայեցակարգային ընկալումը այն է, որ կրթություն ասելով մենք չպետք է հատվածական ընկալենք նախակրթարանից կամ մանկապարտեզից միջև բուհ եւ ետբուհական կրթություն պետք է նայենք մի ռազմավարության եւ մի ռազմավարական տրամաբանության մեջ։ Ես ուզում եմ անդրադառնալ մի քանի հարցերի, որոնց վերաբերյալ իմ կարծիքով մենք պետք է ռազմավարական մոտեցումներ որդեգրենք կամ արձանագրենք ռազմավարական մոտեցումները, որովհետև տեսեք նույն 3-5 տարեկան երեխաների վերաբերյալ ենք խոսում եւ մենք որոշակի թիրախ ենք նախանշել, որին հասնելու հավանականությունը շատ մեծ է միջև 2026 թվականը 3-5 տարեկան երեխաների մասին։ Բայց մենք երկարաժամկետում պետք է նաեւ որոշակի քաղաքականություն եւ ռազմավարություն որդեգրենք 1-3 տարեկան երեխաների մասին, կամ եթե կոռեկտ է ասել 0-3 տարեկան երեխաների մասին, որովհետև սա տնտեսական պոտենցիալի մասին է երկու կտրվածքով։ Առաջինը, որ ժամանակակից աշխարհում եւ այսինքն նույնիսկ առանց կառավարությունների միջամտությամբ ակնհայտ է, որ հենց 0 կամ 1 տարեկանից երեխաները ստանում են կրթություն եւ նույնիսկ լեզուներ են սովորում, բայց դա տեղի է ունենում առանց նախանշված քաղաքականությունների եւ առանց կառավարության միջամտության։ Եվ սա իր հերթին բերում է հարցը, որ կառավարությունը եւ պետությունները պետքա որոշակի քաղաքականություն որդեգրեն։ Երկրորդը, մենք շատ կարեւորում ենք եւ ակնհայտ է նաեւ Հայաստանի համար, որ այս խնդիրը առավել սուր է, հաշվի առնելով, որ Հայաստանի բնակության մեծամասնությունը կանայք են, որ մենք պետք է հնարավորություն ստեղծենք, որպեսզի կանայք հնարավորինս քիչ կանգնեն երեխա ունենալ, թե աշխատել կամ կարիերա անել երկընտրանքի առաջ, այն տրամաբանությամբ, որ իհարկե ժողովրդական իրավիճակի վերլուծությունը մեզ հանգեցնում է այն մտքին, որ այս խնդիրը, եթե մի քիչ կոպիտ եւ սուր ձևակերպենք, կանանց խնդիրը չէ, դա առաջին հերթին կառավարության խնդիրն է, որպեսզի այս հարցի պատասխանի որոշակի ֆորմուլաներ ձևակերպեն։ Շատ կարևոր եմ համարում հանրային անվտանգության եւ առողջության տեսակետից երկու խնդիր։ Մենք որոշել ենք եւ դա ակնհայտ որոշում է, որ պետք է անդրադառնալ ընդհանրապես կրթական հիմնարկների անվտանգության ապահովման խնդրին, որովհետև բազմաթիվ են ցավոք դեպքերը, երբ տարբեր երկրներ այս խնդրի լրջությունը հասկացել են միայն այն ժամանակ, երբ ինչ-որ մի կոնկրետ իրադրության և իրավիճակների հետ են կանգնել։ Նաև մեզ համար այս խնդիրը այսօր շատ հրատապ է, այն տրամաբանությամբ, որ մենք ունենք որոշակի մտավախություններ թմրամիջոցների ապօրինի շրջանառության հետ կապված և այլն, և այդպես շարունակ, որը աշխարհում գլոբալ պրոբլեմ է և մենք պետք է այդ պրոբլեմի հետ առնչվենք, և իհարկե դպրոցական սննդի հետ կապված կարգավորումները նույնպես շատ կարևոր են, որովհետև գլոբալ առումով և Հայաստանի Հանրապետությունում երեխաների շրջանում ավելորդ քաշի հետ կապված պրոբլեմը դառնում է համատարած, և իհարկե մենք այստեղ պետք է նաև դպրոցական սննդի ոլորտում կարողանանք որոշակի քաղաքականություններ մշակել, իհարկե նաև զուգահեռ զարգացնելով դպրոցական ենթակառուցվածքները, որովհետև մենք դեռ խոսում ենք դպրոցական ենթակառուցվածքների մաշվածության մասին, երբ առանձին հաշվառենք դպրոցական մարզական ենթակառուցվածքները, կտեսնենք, որ այդտեղ իրավիճակը շատ ավելի վատն է, քան թե ընդհանրապես դպրոցական ենթակառուցվածքների մասով։ Ես կարծում եմ, որ մեզ համար ֆունդամենտալ պրոբլեմ է այն տվյալը, թե ծայրահեղ աղքատընտանիքների մասնակցությունը բուհական կրթության ոլորտում։ Սա շատ խորը պրոբլեմ է, որի հետ մենք պետք է առերեսվենք։ Իհարկե մենք ենթադրում ենք, որ մասնագիտական կրթության և ուսուցման ոլորտում պատկերը մի փոքր այլ է, բայց այնուամենայնիվ այդ սահիկը մեզ ինչա ցույց տալիս։ Մեզ ցույց է տալիս, որ ծայրահեղ աղքատ ընտանիքը շարունակելու է մնալ ծայրահեղ աղքատ ընտանիք,
ուծայրահեղ աղքատությունը արդեն դառնալու է ժառանգություն, որը սերնդե սերունդ ուղղակի փոխանցվում է, եւ սա էլ կառավարության խնդիրն է՝ մշակել մոտեցումներ եւ քաղաքականություններ այս շղթան ջարդելու համար։ Նիստի ընթացքում քննարկվել է Հայաստանում տնտեսական քաղաքականության առաջնահերթությունների, իրականացվող բարեփոխումների եւ առկա խնդիրների լուծման ուղիների վերաբերյալ հարցերի լայն շրջանակ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է տեղեկատվական համակարգերի գործակալություն։ Վերջինից 2023 թվականի գործունեության հաշվետվությունը քննարկելու նպատակով։ Գործակալության տնօրեն Ներսես Երիցյանը եւ գործակալության ներկայացուցիչները զեկուցել են թվային հասարակության եւ տնտեսության ձևավորման առաքելության իրագործման շրջանակներում իրականացրած աշխատանքները։ Նշվել է, որ հաշվետու տարում կառավարության որոշմամբ ներդրվել է ԵՍՄ ազգային թվային նույնականացման հարթակը, ապահովելով թվային ծառայություններ մուտք գործելու անվտանգ հնարավորություն օգտատերերի համար։ Ի կատարում կառավարության որոշ Շման հանրային ծառայություններն արդեն հասանելի են մեկ մուտքի այս հարթակի միջոցով։ Վարչապետ Փաշինյանը հետաքրքրվել է ծառայությունների ազգային հարթակը միայն պետական ծառայությունների մասին է, թե այդտեղ կարող են ներառվել նաև օրինակ բանկային կամ մասնավոր հատվածի կողմից մատուցվող այլ ծառայություններ։ Ծառայությունների ազգային հարթակը ինքը միայն պետական ծառայությունների մասին է, թե այդտեղ կարող են ներառվել նաև, ասենք, բանկային ծառայություններ, չգիտեմ, մասնավոր հատվածի կողմից իրականացվող։ Ո՞նց է այդ հարցը աշխատում, կամ ո՞նց ենք մենք պատկերացնում։ Մենք նպատակ ունենք նաև մասնավոր ծառայությունները ներառել, իհարկե ինչ-որ ֆիլտր անցնելուց հետո, որպեսզի հավաստիանանք, որ վստահելի ծառայություններ են, որովհետև այդ մի կարիքը պետք է նաև վստահելի լինի։ Հա, բայց հայեցակարգային մակարդակում մենք չենք ասում, որ այս էջում միայն պետական ծառայություններ են, կարող են լինել նաև ոչ պետական ծառայություններ, ինչ ոնց հետո կմտածենք եւ կտեսնենք, բայց հայեցակարգն է նա, որ միայն այս հանրային ծառայությունների հարթակը միայն պետական ծառայությունների համար չեն, կամ մենք առնվազն բացենք այդ գաղափարը քննարկելու եւ հասկանալու համար։ Վարչապետ Փաշինյանն անդրադարձել է նախարարություններում առկա բազմաթիվ տվյալներին, որոնք թղթի վրա են։ Մեր նախարարություններում կան բազմաթիվ տվյալներ, որոնք թղթի վրա են։ Այն համակարգ չկա։ Եվ կան տվյալներ, որոնք տարբեր տեղերում են։ Մարդը գնաց անձնագիրը փոխեց, այդ տվյալը կարող է մի տեղ փոխվի, այն մնացած տեղերում չփոխվի, այնտեղ որ մարդը կարա 3 անգամ այդ ընթացքում անձնագիր փոխի, եւ 3 տեղում լինի մի անձնագրի տվյալ, 2 տեղում մի տվյալ, 4 տեղում մի տվյալ։ Հիմա մենք խնդիր ունենք լուծելու երկու հարց։ Մեկը, ամեն տվյալը ունենա մի սեփականատեր, այսինքն անձնագրի օրինակ տվյալը մի տեղ հանրապետությունում ուրիշ գերատեսչություն չկա, որ այդ տվյալի տերն է եւ իրավունք ունի որևէ բան փոխել այդտեղ։ Եվ երկրորդը, կան տվյալներ իհարկե, որ մեր արդեն իսկ թվայնացված է, բայց կան տվյալներ, որոնք թվայնացված չեն։ Հիմա այս սեփականատեր որոշելու եւ թվայնացնելու պրոցեսը ո՞նց է կազմակերպվում։ Մեթոդաբանությունը գրած է, օրենսդրական հիմքն էլ կա, որպեսզի դա ակտիվացնենք։ Օրենքում ասում է, բոլոր փաստաթղթերը պետք է լինեն մեքենայական ընթերնելի, նշանակում է փաստաթուղթը կոդա։ Մենք այդ տրամաբանությամբ մենք նաև ստանդարտ տենք, չէ՞, համարում, թե թվային փաստաթուղթը ինչ պարամետրերի պետք է համապատասխանի, որպեսզի այս պատնեշով կարողանա գնալ։ Այսքան թուղթ չկա, դատայա, որը թուղթ է դառնում։ Հիմա էլեկտրոնային ռեգիստրը ձեր ընկերությունների, որ անում ենք, այդ էր ամբողջ, որ կլերկը էլ թուղթ չպտի վերցնի կանոնադրություն նայի։ Եթե իրան տվյալ պետք չի որոշում կայացնելու այդ բիզնեսը գրանցի կամ չէ, ինքը թղթով չի վերցնում ոչ մի բան, մարդ է մտցնում։ Այսինքն ես հասկացա հետևյալը, որ օրենքով է սահմանվելու, թե որ տվյալի սեփականատերը ով է։ Այդ ու տվյալը օրենքով է սահմանվում։ Ու տվյալը չի կարա երկու սեփականատեր ունենա, տվյալի սեփականատերը մեկն է։ Այսինքն ցանկացած փոփոխություն, որ այդ տվյալի մեջ արվի կամ լրացում կամ թարմացում, արվելու է միայն եւ միայն այդ հովակով եւ օրենքով դա հստակ սահմանվում է։ Հայ-հնդկական հարաբերություններ ու Հայաստան-Հնդկաստան հարաբերությունների ներկայ իրավիճակ ու առկա խնդիրներ անցնող շաբաթ ազգային ժողովի նախագահի տեղակալ Հակոբ Արշակյանն աշխատանքային քննարկում էր կազմակերպել ներկային կառավարության ներկայացուցիչներ ու ազգային ժողովի Հայաստան-Հնդկաստան բարեկամական խմբի պատգամավորներ։ Բոլորի ջանքերը պիտի մեկտեղվեն, մեր նպատակն է, որպեսզի գործադիրի եւ օրենսդիրի մեր գործընկերները լինեն մի էջի վրա,
համագործակցեն ավելի սերտ, հաշվի առնելով հատուկ հարաբերությունները Հնդկաստանի հետ եւ այդ հարաբերությունների դինամիկան։ Վերջին տարիներին հայ-հնդկական հարաբերություններն անցել են ինտենսիվ զարգացման ժամանակահատված եւ հիմա մենք կանգնած ենք մի փուլում, որտեղ դրանց online-ված զարգացումը այլ ավելի կարեւոր է մեր երկրի համար, ասում է փոխարտ գործնախարարն ու հարաբերությունների զարգացման համատեքստում հավելում։ Հայ-հնդկական հարաբերությունների համակոմանի խորացումը զարգացումը մեր արտաքին քաղաքականության առաջնահերթություններից է, որը ամրագրված է կառավարության ծրագրում։ Քաղաքական երկխոսության մակարդակը վերջին տարիներին աննախադեպ առաջընթաց է գրանցել։ Հայաստանի համար վստահելի եւ կարեւոր գործընկեր երկրի հետ հարաբերությունների խորացման համատեքստում Հակոբ Արշակյանը կարեւոր է համարում երկու երկրների համագործակցությունը առևտրաշրջանառության, ՏՏ ոլորտի, ավիափոխադրումների, կինոինդուստրիայի եւ մշակույթի ոլորտներում։ Այս համատեքստում ընդգծում նաեւ մեր երկրում հնդկական թանգարանի հիմնման կարեւորությունը, որտեղ ներկայացված կլինեն Սարգիս Խաչատուրյանի «Աջանտայի» որմնանկարները։ Խորհրդարանի փոխնախագահը նշում է, որ այս քայլը բարձր կգնահատվի բարեկամ երկրի կողմից։ Մտքերի փոխանակման ձևաչափում պատգամավորներն անդրադարձան նաև տարածաշրջանային հաղորդակցության ուղիների զարգացման ծրագրերում Հայաստանի ներգրավվածության և Հայաստանի կողմից առաջ քաշված խաղաղության խաչմերուկ ծրագրին առնչվող հարցերի։ Պայմանավորվածություն ձեռք բերվեց առաջիկայում ևս կազմակերպել նմանատիպ քննարկումներ։ Աշխարհագրական դիրքով, տեղանքով, նաև բարեխառն կլիմայով Վայոց ձորի տարածքն անասնապահության համար միշտ է բարենպաստ եղել։ Եղեգիս համայնքում դեռ խորհրդային տարիներից ընտանիքների մեծ մասը հենց անասնապահությամբ էր եկամուտ ստեղծում, Արամենց ընտանիքն այդ թվում։ Մենք զբաղվում ենք ավանդական անասնապահությամբ։ Երկու տարի առաջ Եղեգիսցի ֆերմերը, իմանալով գյուղաջակցության պետական ծրագրերի մասին, դիմեց, ընդգրկվեց գործի պայմանները, նաև մոտեցումը գործին կտրուկ փոխեց։ Հիմնովին ձևափոխենք, վերակառուցենք, սարքենք խելացի անասնաշենքը, ազատ պահվածքով անասնապահությունը, կենդանիներին կոմֆորտ է ազատ պահվածքը, իրենք երբ ուզում են կերը ուտում են, ջուրը խմում են, պարկում հանգստանում են։ Այսպես կոչված խելացի ֆերմայի համար առաջարկվող 3 մոդելից ընտրել են ամենամեծը, նախատեսված մինչև 45 գլուխ կենդանու համար, երկու փուլով կառավարությունը ներդրած ծախսը մասնակի վերադարձրել է։ Կառուցեցին 35 միլիոն դրամանոցը, որի 17.5 միլիոն դրամը պետությունը փոխատուցեց։ Սիմենտալ ցեղատեսակի կաթնամսատու տոհմայիններին Արամը ձեռք է բերել դարձյալ պետական աջակցությամբ տավարաբուծության զարգացման ծրագրով։ Մեկ կենդանու համար կառավարությունը մինչև 1 միլիոն դրամ վարկի հնարավորություն է տալիս սուբսիդավորվող տոկոսագումարներով, արդեն 60 կենդանի ունեն բարձր մթերատվությամբ։ Եթե տեղական կենդանիներն այն իրենց միջին կաթնատվությունը կազմի 7-ից 10 լիտր, այս պարագայում արդեն 15-ից 20 լիտր մենք հասցրել ենք 18-ի։ Քանի որ անասունները մսուրային պահվածքեն, կերի որակն ու քանակն ապահովելով կարողանում են բարձր յուղայնության, խտության կաթ ստանալ։ Արդեն 1 տարի իրենց ստացած բարիկն իրենք էլ վերամշակում են։ Մայրաքաղաքին մոտ Եղվարդում արտադրամաս են հիմնել, մեծ տեսականիով շուկա մտել։ Արտադրում են նաև չանախ պանիր ու նույն պանրից հորած տեսակներ։ 4 տեսակ ունենք, 4 տեսակի համերով, կծու պղպեղի, զեյթունի, ուրցով, նաև ընկույզով։ Պահանջարկի աճին զուգահեռ արտադրության ծավալներն ընդլայնվում են։ 2-3 ամիս առաջ մթերում էինք շաբաթական 2 անգամ կաթ, հիմա արդեն շաբաթական 3 անգամ կաթ ենք մթերում, վերամշակում ենք մոտ 3-ից 4 տոննա կաթ։ Կաթի վերամշակման համար անհրաժեշտ սարքավորումներն ամբողջությամբ ձեռք են բերել լիզինգի ծրագրով, ընդհանուր պորտֆելն ավելի քան 25 միլիոն դրամ է կազմել։ Ձեր մերեցինք 13% տոկոսադրույքով, որից 10%-ը պետությունը մեր փոխարեն սուբսիդավորում է եւ այդ մեծ բեռը տոկոսների մեր վրայից հանում է, ավելի լավ են կարողանում շուկայի մրցակցությունն ապահովել։ Վաճառքի տեմպը եթե պահեն, Եղեգիսի ֆերմայից Եղվարդ տեղափոխվող կաթը շուտով արդեն քչություն կանի, հեռանկարում հարցի լուսման ելքը գտել են։ Համայնքում մենք մեր հորթերից վաճառել ենք գյուղացիներին, մտածում ենք այդ տարբերակով համ գյուղի այդ ավանդական կենդանների պահվածքը ձևափոխենք, մոտեցնենք մեր այս պահվածքին, նաև դառնանք գործընկերներ, որպեսզի իրենցից էլ կաթը մթերենք։ Արտադրական ներուժնորական մինչև 1 տոննա կաթ վերամշակելու հնարավորություն է տալիս, մինչև տարեվերջ ուզում են լիարժեք պոտենցիալ ներածնել։ ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը մարտի 17-ից 19-ը կայցելի Հարավային Կովկաս, ըստ կազմակերպության պաշտոնական հաղորդագրության, մարտի 17-ին Յենս Ստոլտենբերգը կմեկնի Բաքու, կհանդիպի Իլհամ Ալիևի հետ։ Մարտի 18-ին բանակցություններ կվարի Ադրբեջանի արտաքին գործերի և պաշտպանության նախարարներ Չեյհուն Բայրամովի ու Զաքիր Հասանովի հետ։ Նույն օրը ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը կմեկնի Թբիլիսի, նրանք ընդունեն Վրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին և վարչապետ Իրակլի Կոբախիձեն։ Մարտի 19-ին էլ Ստոլտենբերգը կժամանի Երևան, հանդիպի
հանդիպելու Հայաստանի նախագահ Վահագն Խաչատուրյանի և վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ։ Վրաստանի նորանշանակ վարչապետը պաշտոնականայցով Բաքվում է, Իրակլի Կոբախիձեին դիմավորել են Ադրբեջանի փոխվարչապետը, արտաքին գործերի նախարարի տեղակալը, Վրաստանում Ադրբեջանի և Ադրբեջանում Վրաստանի դեսպանները։ Ակնկալվում է, որ հաջորդ շաբաթ էլ Կոբախիձեն կժամանի Հայաստան։ Այցերին ընդառաջ Վրաստանի վարչապետը հայտարարել է, հարևանների հետ հարաբերությունների խորացումը Թբիլիսիի հիմնական առաջնահերթություններից է։ Ադրբեջանում և Հայաստանում կքննարկվեն երկկողմ շփումների հետ կապված հարցեր, հարկավոր է տարածաշրջանում խաղաղություն ապահովել։ Վրաստանը միշտ դրական դեր է խաղացել, ուստի շարունակելու ենք ջանքերը հարավային Կովկասում կայունության հասնելու համար, նշել է Կոբախիձեն։ Հապկին Հայաստանի անդամակցության հնարավոր դադարեցումը պետք է բխի հանրապետության իրական կարիքներից, այլ ոչ թե լադրվի արևմուտքից, հայտարարել է ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը։ Նա ապնդել է, թե հապկից դուրս գալը չի բխում Հայաստանի ազգային շահերից։ Միաժամանակ Մարիա Զախարովան նշել է, որ յուրաքանչյուր երկիր ազատ է ընտրելու, թե որ կազմակերպությունների հետ է ցանկանում զարգացնել հարաբերությունները, հիմնվելով կոնկրետ պատճառների ու գործոնների վրա։ Դա պետք է արվի հաշվի առնելով իրականությունը, պետք չէ խաղեր խաղալ, դա շատ վտանգավոր է, քանի որ խոսքն անվտանգության մասին է, ընդգծել է Զախարովան։ ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչը կրկին պնդել է, թե իբր Հապկին ուղված մեղադրանքներն անհիմն են։ Նա հայտնել է, որ Մոսկվան շփվում է Երևանի հետ և զգուշացնում արևմուտքի հակառուսական կուրսի ընտրվելու ռիսկերի և հնարավոր հետևանքների մասին։ Ռուսաստանը ցանկանում է, որ Հայաստանը պահպանի ինքնիշխանությունը և զարգացնի քաղաքականությունը, հաշվի առնելով ազգային շահերը, հավելել է Զախարովան։ ՌԴԱԳՆ պաշտոնական ներկայացուցիչի խոսքով Ռուսաստանի մտադրությունների անկեղծության մասով հայկական կողմի կասկածների պատասխանը պատմությունն է։ Մեր տղաները պաշտպանել են Հայաստանը, Ռուսաստանի ղեկավարությունը և Վլադիմիր Պուտինն անձամբ բազմիցս ջանքեր են գործադրել տարածաշրջանում արյունահեղությունը դադարեցնելու համար, շեշտել է Զախարովան, հավելել. Ռուսաստանը նաև ֆինանսական և տնտեսական օգնություն է ցուցաբերել, փոխարենը ոչինչ չպահանջելով։ Նա նաև հիշեցրել է, որ Ռուսաստանում մեծ թվով հայեր են ապրում։ Ադրբեջանական ԶԼՄ-ները հայտնում են, որ Միացյալ Նահանգների նախագահը շնորհավորական ուղերձ է հղել Ադրբեջանի նախագահին Նովրուզի կապակցությամբ։ Ջո Բայդենը վերահաստատել է գործակցությունը շարունակելու և խաղաղությանը նպաստելու Վաշինգտոնի հանձնառությունը։ Նա կարևորել է Հայաստանի և Ադրբեջանի միջև խաղաղության հաստատումը, նրա խոսքով դա կնպաստի ապագա սերունդների անվտանգությանը։ Բայդենի ուղերձում ասված է. «Սպիտակ տունը կշարունակի աջակցել հարավային Կովկասում ժողովրդավարությանը, կայունությանը և առաջընթացին։ Նաև կաշխատենք Ադրբեջանի հետ լուծելու անվտանգային մարտահրավերները, խթանելու տարածաշրջանում խաղաղությունը, տնտեսական գործակցության նոր հնարավորություններ կբացահայտենք»։ Ռուսական հայտնի Վագներ խմբավորումը ակտիվ գործունեություն է ծավալել աֆրիկյան մի շարք երկրներում, այդ թվում Լիբիայում, ուր օգնում են գեներալ Խալիֆա Հաֆթարին նավթահանքերից ու գազի հանքերից օգտվելու դիմաց։ Մեկ անգամ չէ, որ Հաֆթարի հասցեին մեղադրանքներ են հնչել մարդու իրավունքների խախտման հետ կապված։ Հիշեցնենք, անցած տարվա հունիսին Կրեմլի դեմ բարձրացած անհաջող խաբստամբությունից հետո Վագները փաստորեն լուծարվեց, երկու ամիս անց տարօրինակ ավիովթարի հետևանքով զոհվեց խմբավորման հիմնադիր Եվգենի Պրիգոժինը, սակայն Վագների հարցը Կրեմլի համար մնաց բաց. Ինչ անել Աֆրիկայում գործող խմբավորման զինյալների հետ։ Լոնդոնում գործող Միացյալ Ծառայությունների Թագավորական Ինստիտուտի ներկայացմամբ Մոսկվան վերակազմավորել է խմբավորումը, այն վերածելով ռազմական հետախուզության էքսպեդիցիոն կորպուսի և նպատակ ունի հավաքագրել ևս 40,000 մարդու։ Վերլուծական կենտրոնի գնահատմամբ նպատակն է երաշխավորել արտերկրում Ռուսաստանի շահերի պաշտպանությունը, Կրեմլի համար հասանելի դարձնել հանքային ռեսուրսները, միաժամանակ նվազեցնելով Մոսկվայի խոցելիությունը արևմտյան պատժամիջոցներից։ Միացյալ Ծառայությունների Թագավորական Ինստիտուտի վերլուծաբան Օլեքսանդր Դանիելուկի արտիկով Վագներն այսօր զբաղված է գլոբալ հարավի երկրներում գաղութատիրությամբ, ըստ նրա այն ներկայում կենտրոնացած աֆրիկյան երկրների ուղղությամբ, բայց ծրագրեր ունի նաև Լատինական Ամերիկայի որոշ ասիական երկրների հետ կապված։ Նրանք ունեն նաև քաղ տեխնոլոգներ, մեդիա փորձագետներ, հետախուզներ, որոնք մասնագիտացած են տարբեր հարցերում, եթե ամեն ինչ է արվում այդ երկրներ ներթափանցելու և այնտեղ ռուսամետ ռեժիմներ հաստատելու ուղղությամբ, ասում է Օլեքսանդր Դանիելուկը։ Մոսկվան ակտիվորեն գովազդում է իր առաջարկը աֆրիկյան կառավարություններին, ըստ Դանիելուկի նրանք այդ ծառայությունները վաճառում են որպես աջակցություն ռեժիմներին։ Բրիտանական հաստատության զեկույցում ասված է, որ Ռուսաստանը օգնել է ռազմական հեղաշրջումներ կազմակերպել Աֆրիկայի որոշ երկրներում և ձգտում է այնտեղ վերացնել արևմտյան ազդեցությունը,
Օրինակ Ֆրանսիան ու եվրոպական այլ երկրներ 2013 թվականին զորքեր ուղարկեցին Մալի, օգնելու իսլամի զինյալների դեմ պայքարում, սակայն այդ ուժերը դուրս բերվեցին 2022 թվականին, 2021 թվականին Մալիում ռազմական հեղաշրջումից հետո։ Երկրից դուրս բերվեցին նաև Մակի խաղապա ուժերը։ Փոխարենը ներկայում Մալիում են Կրեմլի աջակցությունով այլող մի քանի 100 զինյալներ, որոնք խունտայի հենարանն են։ Մոսկվան աջակցում է նաև Նիգերի և Բուրկինա Ֆասոյի ռազմական կառավարություններին։ Չորեքշաբթի իր ելույթում Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հերքեց, թե Կրեմլը նպատակ ունի աֆրիկյան այդ տարածաշրջանում չեզոքացնել արևմտյան ազդեցությունը։ Անկեղծ ասած, ընդհանուր առմամբ մենք այնտեղ պետական մակարդակով ներկայացված չենք խնդիրներ լուծելու համար, մենք ուղղակի նրանց բարեկամներն ենք և վերջ, ասել է Ռուսաստանի նախագահը։ Միացյալ Ծառայությունների Թագավորական Ինստիտուտում կասկածի տակ են առնում Պուտինի այս պնդումը, փաստարկելով, թե Վագների կարողությունների ընդլայնումը վկայում է, որ Մոսկվան որոշել է բացահայտ մարտահրավեր նետել միջազգային համակարգին։ Մեղրիի փոքր թաղում երկար սպասված շինարարական աշխատանքների աղմուկը բնակիչների շրջանում ոչ թե անհարմարություն, այլ ոգևորություն է առաջացնում։ Պատմամշակութային թաղամասը, որտեղ զբոսաշրջիկների պակաս չի զգացվում, նոր շունչ կստանա։ Այժմ այնտեղ ընթանում են 1940-ականների շինության քանդման աշխատանքները, որի առաջին հարկը ժամանակին ջորիների պահման վայր է եղել, երկրորդը շերամատուն։ Տարիներ անց այն ակումբ ու ուրախ առիթների անցկացման համար հավաքատեղի է դարձել, իսկ ավելի ուշ արդեն կարելի ասել պիտանի չի եղել։ Կոնկրետ այս շենքը կոնկրետ որպես արժեք ինքը արժեք չունի, սակված կոխոզի ժամանակ, սովետի ժամանակ սարքված են շինությունը, որ մտել է մեջ, առա շերան պահեն, արտադրանք տան, որ ասեմ ինչ, որ միատի ես իմ ինչ երևելի շենքեր չէ, հիմա ես իսկի նախագծով, որ նայում այ արս արդեն ուրիշ պատմություն, արդեն սա ուրիշ ալինելու, սա արդեն գեղեցիկ ալինելու, արդեն նայվելու է, սա ամեն ինչը սրա ֆոնին, այս շենքի ֆոնին այդ կամարաձև, այդ գեղեցիկ, այդ բաները, որ լինելու, շատ գեղեցիկանով, թաղնելա գեղեցկանով։ Փոքր թաղի զբոսաշրջային ենթակառուցվածքների վերականգնման ծրագրով նախատեսվում է պահպանական գոտու, Մեժլումյան և Վազանց փողոցների վերակառուցում, զբոսաշրջային ցուցանակներով կահավորում, ավտոկայանատեղիների կառուցում, ինչպես նաև լուսավորման, խմելու ջրի, ոռոգման և գոյուղու համակարգի հիմնում։ Բնակիչները տարիներ շարունակ սեփական մժերով են եղած խնդիրներին փորձել լուծում տալ։ Գոյուղիները առվի վրա է, մայր առվի վրա է, ստեղ, այդ դա ամենացավալի խնդիրն է մեր, որ ամառը նամանավան ջուրը, որ բարակ է լինում, այգին, որ ջրում ես, գարշահոտ է գալիս։ Կանալիզացիան վրանա, գոյուղիներն է, բան մարդկանց գոյուղիները առվի վրա է, որոշ մարդկանց գոյուղիները, դե մեղադրելի չդիմա չկա գոյուղը, որ դե տանեն մարդիկ։ Ճանապարհի խնդիրները ժամանակի ընթացքում եղել են, հատկապես զմերվա ամիսներին, բայց հիմնականում այդ հոգսը ժողովուրդը փոքր թաղացիներով հավաքվել ենք, բետոնի խոսերը լցրել ենք բետոնով, մեր թաղային ուժերով կարողացել ենք որոշ չափով այդ խնդիրը լուծենք, բայց հիմա այս ծրագրի շրջանակներում նախագիծը, որ նայում ենք, շատ լավ է լինելու ճանապարհները, որովհետև բոլորը ասֆալտապատվելու է բարձր որակի, ինչպես նաև դեպի բնակարաններ տանող հատվածները լինելու է սալահատակ, սալբանդապատվելու է բլրուժնիկներով։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի կառավարության և Համաշխարհային բանկի համաֆինանսավորմամբ։ Բովանդակության պատասխանատուն զբոսաշրջության կոմիտեն է, իրականացնողը Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամը։ Ընդհանուր արժեքը 420 միլիոն դրամից ավելին է։ Մեղրու համայնքապետի խոսքով, մինչ փոքր թաղցիների համար երբեմն անիրական թվացող ծրագիրը կյանքի կոչելը մեծ աշխատանքներ են կատարվել։ Այս ծրագրի շնորհիվ մենք ակնկալում ենք մեծ տուրիստական հոսք, մենք ակնկալում ենք, որ մեր փոքր թաղի բնակիչները իրենց ավելի լավ կզգան, բարեկարգված փողոցներ կունենան, մենք ունենք նաև փոքր թաղում Վազանցի կոչվող հատվածն և հրշեջ մեքենաները և 103-ի մեքենաները, շտապ օգնության մեքենաները բազմաթիվ խնդիրներով են բարձրանում վերևի հատվածը, երբ որ դրա անհրաժեշտություն լինում է, այսինքն բոլոր ուղղություններով ինքը նոր զարգացում, նոր շունչ է հաղորդում Մեղրի քաղաքին։ Բնակիչների այն խոսակցություններին, թե Հյուսիս հարավը նաև այդտեղով է անցնելու, համայնքապետը հակադարձում է։ Հյուսիս հարավ ճանապարհը անցնելու է փոքր թաղի վերևի հատվածով, թունելային տարբերակով, որից հետո պետք է շարունակվի էստակադային տարբերակով, այսօրվա շինարարությունը չի խանգարելու Հյուսիս հարավ ճանապարհի այդ հատվածի թունելային աշխատանքներին։
Շինարարությունն իրականացնում է մեղրի ճանապարհների շահագործման եւ շինարարության ձեռնարկությունը։ Քանի որ գործունեն պատմական միջավայրի վերականգնման հետ, ընկերությունն ակտիվ համագործակցում է նաեւ ԿԳՄՍ նախարարության հետ։ Բացի դրանից աշխատանքներում ձգտել են ներառել այնպիսի մասնակիցների, որոնք նախկինում նման փորձ են ունեցել։ Հնարավոր դժվարությունները կարող է լինել կոյուղա գծերի կառուցման ժամանակ գետնի տակից դուրս եկող խնդիրները։ Դա կլինի գուցե հին ջրատար, կարող է լինի գործող կոյուղի, կարող է լինի արմենթելի մալուխ, չեմ կարող ասեմ էլի, թե ինչ դժվարություններ կարա, ինչ որ տեսանելի է, արդեն կարողացել ենք պատկերացնենք, որ հնարավոր է իրականացնել։ Ձեռնարկության տնօրենի խոսքով ամեն հնարավորն անելու են, որ սահմանված ժամկետում, այսինքն մինչև այս տարվա դեկտեմբեր, ավարտեն աշխատանքները։ Ընկերությունը արդեն համարյա թե սկսելով աշխատանքները բավականին նյութեր ձեռք է բերել շինարարության ռիթմը չկանգնացնելու համար։ Այսօր քանդման աշխատանքներն ենք իրականացնել, վաղ իրականացնում ենք հենապատերի վրա բազրիկների կառուցման աշխատանքները, ու տենց ծրագրով կոյուղի խմելու ջրի ջրատար եւ այլն կամաց-կամաց բերելու ենք ընդհանուր ամբողջ ծավալի շինարարական աշխատանքները։ Դժվարություններ կա, քանի որ մենք ճիշտ ասած առաջի անգամ ենք նմանատիպ աշխատանք իրականացնում, որովհետեւ համահունչա փոքր թաղի ռելիեֆին, համահունչա փոքր թաղի կառուցված տներին կփորձենք ամեն ինչ անենք, որպեսզի շատ լավ կառույց ստացվի։ Հին մեղրի վերածնունդ իսկապես պատմական իրադարձություն է ոչ միայն համայնքի, այլև մարզի զբոսաշրջության սոցիալ-տնտեսական կյանքի աշխուժացման համար։ Մարտի 15-ին Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարար Վահե Ղազարյան ընդունել է Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե Դե Կոտինին։ Ներքին գործերի նախարարը բարձր գնահատելով Հայաստանի և Ֆրանսիայի առանձնահատուկ բարեկամական հարաբերությունները ընդգծել է այն նաև իրավապահ ոլորտում համապնդելու և զարգացնելու պատրաստակամության մասին։ Վահե Ղազարյանը նշելով, որ ներքին գործերի նախարարությունը ստեղծումից ի վեր գտնվում է բարեփոխումների լայնամասշտաբ փուլում, շնորհակալություն է հայտնել Եվրոպական Միությանն ու Ֆրանսիայի գործընթացին աջակցություն ցուցաբերել։ Հայաստանում Ֆրանսիայի արտակարգ և լիազոր դեսպան Օլիվիե Դե Կոտինին շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար պատրաստակամություն է հայտնել շարունակելու սերտ համագործակցությունը։ Հանդիպմանը կողմերը քննարկել են մուտքի արտոնագրերի դյուրացման, միգրացիա և քաղաքացիության ոլորտում ընթացող բարեփոխումների, փրկարար ծառայության և ոստիկանությանը տրամադրվող աջակցությանը վերաբերող հարցեր։ Հանդիպմանը ներկային ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության տնօրեն ներքին գործերի նախարարի տեղակալ Կամոլ Սուցուլյանը, միգրացիա և քաղաքացիության ծառայության պետ Արմեն Ղազարյան ու նախարարության ստորաբաժանումների ղեկավարներ։ Քրեական ոստիկանության թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության ծառայողները ստացել էին օպերատիվ տեղեկություն, որ Երևանցի 34-ամյա տղամարդն ու 29-ամյա կինը նախնական համաձայնությամբ Telegram հավելվածի միջոցով ապօրինի ձեռքբերում եւ տեղադրման միջոցով իրացնում են թմրամիջոցներ։ Տեղեկությունը ճշտվեց, հաստատվեց եւ իրացվեց մարտի 13-ին։ Վարչության ծառայողները համագործակցելով ոստիկանության կենտրոնական բաժնի գործընկերների հետ ժամը 12:39 նրանց հայտնաբերեցին Մայրաքաղաքի Վարդանանց փողոցում։ Ձերբակալելու պահին տղամարդը դիմեց փախուստի, ինչը սակայն կարճ տևեց։ Կենտրոնական բաժնում տղամարդու անձնական խուզարկությամբ հայտնաբերվեց պոլիեթիլենային տոպրակ, որի մեջ առկա էր կապույտ և կարմիր գույնի կպչուն ժապավենի 10 փաթեթ մեթամֆետամինի նմանվող զանգվածով, ընդհանուր քաշը 9.18 գրամ էր։ Հայտնաբերվեցին նաև նույն թմրամիջոցի նմանվող մոտ 1 գրամ զանգվածով փաթեթ ու գաղտնի փականով դանակ։ Կնոջ խուզարկության արդյունքն ավելի տպավորիչ էր, հայտնաբերվեց տարբեր գույնի կպչուն ժապավենով 114 փաթեթ մեթամֆետամին տեսակի թմրամիջոցի նմանվող զանգվածներով, ընդհանուր մոտ 93 գրամ քաշով, մոտ 127 գրամ նույն զանգվածով պոլիեթիլենային տոպրակ, եւս 1 տոպրակ ավելի քան 4 գրամ զանգվածով։ Հայտնաբերվել են նաեւ զիփ փականով 193 փաթեթ, ընդհանուր շուրջ 50 գրամ քաշով, դեղնականաչավուն հետքերով 2 աղաց, նույն հետքերով էլեկտրական կշերք, 2 տարա, սուրճի 2 տոպրակ, դատարկ տոպրակներ ու կպչուն ժապավեններ, երկուսն էլ ձերբակալվել են նախաքննության հանգամանքները պարզվում են։